Բարի օր սիրելի հետևորդներ, հուսով եմ լավ եք, ես լավ եմ, նոր օր է սկսվել մեր մոտ, սկսում եմ նկարել, որովհետև հենց սկսում եմ չնկարել, գցում եմ հետոյին, այդպես էլ մնում է, դրա համար հիմա սկսենք վլոգը և տեսնենք էլ ինչեր ենք նկարում, հիմա աշխատանքի վայրում եմ, գործիքներ եմ գնում, կրաֆտ պակետների մեջ որպեսզի ուղարկեմ սուխաժար, մինչև որ հաճախորդս գա, այսօր երեք հաճախորդ ունեմ, այսպես մի փոքր թեթև առավոտից մինչև աշխատելու եմ, մինչև ժամը 2-ը, եթե չեմ սխալվում, ու վերջ, այսօր այսպես թեթև հանգիստ օրած, չնայած որ տանը պլանավորած արդեն գործեր ունեմ, այնպես չի որ գնալու եմ հանգստանալ, բայց դե ամենայն դեպս աշխատանքային շատ չափ 3 հաճախորդ, դա իմ համար ուղղակի այսպես ռազդվա։ Այդպես, ուզում էի մի հատ կոմենտարիայի պատասխանել այսպես վիդեոյի տեսքով, որովհետև երկար գրել չեմ սիրում, հետքան ժամանակ չեմ կարա տրամադրեմ գրելու, դրա համար այսպես եմ պատասխանում, Լինա ջան, եթե չեմ սխալվում, անունը սխալ չեմ ասում, թարթիշների լիցքի հետ կապված եք հարց տալիս, այսպես թարթիշների լիցքի հետ կապված հարցեր տվել, ինչքան ժամանակը մեկ եմ անում, ինչին ուշադրություն դարձնի, եթե գնանելու, անում եմ ամիսը մեկ, կարամ նաև ամիս ու կես պահեմ, արդեն իհարկե իրանք թափվում են այս կոմենկոմ, չեմ սիրում, բայց դե լինում է, որ ամիսը մեկ է լինում, ամիսու կեսը մեկ է լինում, որովհետև անցած անգամ չգնացի իմ զապիսին, աչքս ցավում էր, արդեն ահագին անցավ զապիսից, բայց դե ոչինչ, դա էլ է լինում, բայց աշխատում եմ ամիսը մեկ գնամ, ինչին ուշադրություն դարձնեք, իհարկե մաստերին, որ արագ աշխատի, բնականաբար 3-4 ժամ պարկել այդ կրեսլոյի վրա, այդքան էլ հարմար չի, ձեզ ասեմ, իմ մաստերը շատ արագ է աշխատում, կարելի ասել իմ աչքերը տեղից մեծ են, թարթիշները շատ խիտ են ու երկար և աշխատել նմանատիպ աչքերի թարթիշների հետ դժվար է, ամեն մաստեր չի կարող արագ աշխատի, բայց իմ մաստերը աշխատում է ամենապրям մաքսիմում, որ ինչ-որ էֆեկտ անենք, նորություն կամ չգիտեմ երկար հանելու պրոցեսը տևի ժամ ու կես, դա էլ շատ դժվար է այդքան ժամ ու կեսը պարկել, ճիշտ եմ ասում, այդ կրեսլոյի վրա, դրա համար ուշադրություն դարձրեք մաստերին, ով է գնում իրանց մոտ իրանցից հարցուփորձ արեք, ինձ թվում է, և բնականաբար նյութերին, սոսինձին, որ այդքան ագրեսիվ սոսինձ չլինի, բնականաբար սոսինձը չի կարա չլինի քիմիական, այդ բոլորս ենք հասկանում կամ չգիտեմ նմանատիպ բաներ կա, հայտարարություններ կա գիպալերգեննի, я не знаю что, բայց միևնույն է ինքը սոսինձ է ու ինքը քիմիական է, ուզում ես ինչ արա, միևնույն է, բայց դե կան մի փոքր քիչ ագրեսիվ կա այն շատ էժան տարբերակը, որ աչքերն ուղղակի վառում է, դրան ուշադրություն դարձնեք, թարթիշների ինձ թվում է թարթիշների որակն էլ շատ կապ ունի, կան թարթիշներ, որ իրանք այսպես մի տեսակ արհեստական փայլում են, այնքան էլ գեղեցիկ չէ, մարդկա սիրում է, ես չգիտեմ, բան չունեմ ասելու, բայց ամենայն դեպս ես չեմ սիրում, երբ որ թարթիշներն այսպես արհեստական, ոնց որ այն կուկլի աչքերի նման այդպես փայլի, հիմա տեսնում եք, իրանք շատ մաքսիմալ բնական մազիկներ են, ճիշտ է իրանք բնական չեն, բայց դե շատ նման են բնականին, ես սիրում եմ բարակ թարթիշներ, առաջ շատ երկար էի անում, էֆեկտները տարբեր այսպես խելքից դուրս այսպես երկար, հիմա ավելի շատ սիրում եմ կարճ տարբերակը, դեռ այս անգամ երկար ենք արել, ուղղակի ուզում էինք փորձել, ինչի կարճ եմ անում, որովհետև թարթիշները սկսում են երկարել, երկրորդ շաբաթը արդեն իրանք շատ երկար են լինում համար, ու երբ որ երկար տարբերակ ենք անում, իրանք սկսում են արդեն ծրվել ես կոմենկոմ, դրա համար արդեն ահագին ժամանակ անում եմ կարճ տարբերակը, որը երկրորդ շաբաթում իմ համար իսկական երկարություն է լինում ու երկար է գնում,
եւ իմ թարթիշները չի պոկում։ Երկար տարբերակը, որ արդեն երրորդ շաբաթն է լինում, ինքը ծանրությունից իմ թարթիշները պոկում է։ Դրա համար ուշադրություն դարձրեք դրան, մաստերին եւ որտեղը որ անում տեղը որ մաքուր լինի, գործիքները աղտանված լինեն, որովհետեւ դա աչք է, հատկապես նյութերը մեկ-մեկ լինում է այդ հանելու իմ դեպքում այդ հանելու ռիմովերը ինակ դա լցվում աչքիս մեջ եւ աչքը սկսում է ահավոր կարմրել, շիպից անել, եթե գործիքներն էլ աղտահանված չլինեն, բնականաբար պլյուս ինֆեկցիա։ Դրա համար այդ ամեն ինչին պետք է ուշադիր լինեք, բայց դե իմ համար որ հնարաշմենի փրկությունը, որ առավոտ չես սկսում, հետո իրիկունը այդ ամբողջը մաքրում։ Իմ աչքերը սրազու ոչ թե քսելուց, այլ այդ միցելյարная вода կամ սովորական ջուր, ես չգիտեմ ով ոնց է հանում։ Դրանից հետո ահավոր սկսում է ցավալ, մռմռալ եւ կարմրում է, դրա համար իմ համար քսելը դա ուղղակի հավասար է ամեն երեկոմ մի կես ժամ, մի ժամ տանջվելու, որպեսզի աչքերիս այդ ցավը անցնի։ Դրա համար ես չեմ քսում, աշխատում եմ հնարաշենի անեմ։ Մեկ պատահում է, որ 2-3 ամիս չեմ անում, թողնում եմ թարթիշներս ամբողջովին վերականգնում, բայց թարթիշներն էլ եղունգների նման պետք է հասկանալ, որ իրանք աճում են, վերականգնվում են, եթե տեղից թարթիշները որակով են, իրանք աճում են, աճելու ունակություն ունեն եւ վերականգնվում են, բնականաբար թափած թարթիշների տեղը նորն է գալիս։ Իմ մոտ այդպես է։ Նույնն էլ եղունգները ասում են, չէ՞, պետք է եղունգների վրայից հանեն գել լակը պակրիտյան, որ եղունգները բերեն նորմալ տեսքի։ Բայց դա միֆ է, որովհետև եղունգը նախ աճում է, երկարում է ու այդ ամբողջը դուրս է գալիս, եթե նույնիսկ ընկնեկված մասերի մոտ ձեր եղունգները բարակացնի, խարտի, չգիտեմ ինչ անի, ֆրեզայով վնասի, միևնույն է եղունգը աճելու է ու դուրս գա, այդ ամբողջը դուրս է գալու, դուք պակրիտյան եք չանեք, եղունգը երկարում է։ Դրա համար այդ ուղղակի աբսուրդ բաներ են, որ հանենք եղունգները, թող շնչի կամ չգիտեմ վերականգնվի։ Եթե իհարկե խնդիր չի եղել այս մատրիքսի հատվածում, որ եղունգը դադարի աճել, մնացած բոլոր դեպքերում եղունգը կաճի, ապնավից կլինի եւ ամբողջովին նոր եղունգը ձեր դուք ինչ եղունգ ունեք պրիրոդա այդ բնությունից բարակ եղունգա թե հաստ եղունգա ձեր եղունգը նույնն է մնալու եթե մաստերը գրագետ աշխատում դրա համար դա միֆա նույնն է թարթիշները եթե դուք ունեք նոսր քիչ թարթիշներ ապա իրանք նարաշվից անելուց հետո եթե ձեր թարթիշներն է փոկվեն ընկնեն առանձնարաշվինի тоже թարթիշները փոկվում ընկնելու հատկություն ունեն իրանք աճում են ապրիլյոնի ժամանակ հետո փոխվում է ապնավից է լինում միևնույն է եթե չաճի ընկնելու է արդեն տանն է սա մեր մյուս սենյակի աղջկա սենյակի պատուհանի տեսարանն է ինչու եմ այստեղ 23-րդ հարկ եւ վարունգներ աճացրել է ինքը եւ հիմա տանը չի ես եմ օգտվում վարունգներից իհարկե ահագին քաղել ենք դեռ ահագին էլ վրան կա ուղղակի հրաշք մեր մոտ շատ շոկ ահավոր շոկ եղանակ է բայց հիմա մռայլվել է ինձ թվում է անձրև կգա կոնե մի փոքր կհովանեմ ոյ սա մեր նոր դպրոցն է նորեն հանձնել բայց Մարինան գնում է կողքի դպրոցը այս մեր շենքն է հենց կողքն է սա դիմացն է Եվ այսպես այլ մեր վարունգները ուզեցա ձեզ ցույց տամ եկեք ձեզ ցույց տամ իմ կաբինետի բնակիչին
բնակիչներին, ոչ թե բնակիչին, պետքա բնակիչ լիներ, բայց դե այնքան բնակիչներ ունենք, էլ ասելու չէ, այնա սուկը, ինքը սոմա ասում են, ես չեմ ճանաչում, չեմ ջոգում իրարից, բայց ունեմ հաճախորդներ, որ ունեն ձկներով ակվարիում, ասում են, որ սոմա, հեսա։ Բացի սոմից, ունեմ լիքը խխունջներ ու լիտկաներ, ընդամենը 2 հատ ու լիտկա կար մեջը, երբ որ իմ հաճախորդը տվեց այս ակվարիումը փոքրիկ, իրանք այնքան արագ են բազմանում, այս ու լիտկաները, ուղղակի, չգիտեմ, հաշված օրերի ընթացքում բազմանում ու շատանում են, և իրանք լավ մեծացել են արդեն, իդեպ, ճիշտ է, ես զզվում եմ իրանցից, ուղղակի չեմ կարում, բայց դե չեմ էլ կարա անեմ դուրս գցեմ, որովհետև տեսնում եք մոտիկացրել եմ, որ երևան, բայց դե չեմ էլ կարա գցեմ, որովհետև կենթանի են, սիրտս չի տանի իրանց, դենն էտեմ, հիմա կերակրել եմ, երբ որ սովածանում են, այս ու լիտկաները, այսպես բարձրանում են ջրի վրա, որպեսզի ուտեն, ու ես հասկանում եմ, որ իրանք սոված են, կերակրում են, սա էլ տեսեք, ինչքան մանր էլ կան, ահագին մեջ շատ մանրներն էլ ունեն, ահա որ շատ են, շուտ են բազմանում, ու չգիտեմ այս տեմպերով եթե բազմանան, ինչ պետք անեմ, երևի նոր ակվարիում ձեռք բերեմ, անեմ ձկնիկը, ինքը այդպես սիրում է լղոզվել քարերին, մութ տեղ, երևի, դուրս չի գալիս, ինքը ընդհանրապես իրան չես տեսնի լողալուց ջրի մեջ, այսպես, սա էլ իմ բնակիչները, այս ինչքան են, որ մոտիկացնում եմ, շուտով երևի զբաղվենք բիզնեսով, զբաղվելու ենք բիզնեսով, ու լիտկա ենք վաճառելու, եղումների գործը թողնելու ենք, ու լիտկաներով զբաղվենք, նոր պրիչոսկա եմ արել, սանրվածք, ոնց նոր, այսինքն մենակ չոլկա եմ կտրել, որովհետև արդեն երկար ժամանակ փոփոխություն չէի արել, մազերիս հետ կապված, որոշեցի չոլկա կտրել, ինչի համար կտրեցի, որովհետև մազերիս այս մասը սպիտակ է, սպիտակ էլ արդեն, ու ինքը շատ շուտ բացվում է, երբ որ սպիտակ բացվում է, դե բնականաբար անդադ հավաքած է, անդադ աշխատում եմ ու հավաքում եմ, ոնց որ այս մասը սքիաչալ լիներ առանց մաս, դրա համար որոշեցի չոլկա կտրեմ և այս ներկելու պրոցեսն էլ մի փոքր երկարացնեմ, ոչ թե 3 շաբաթը մեկ ներկեմ, այլ 4-5 շաբաթը մեկ ներկեմ, բայց դե տեսեք ինչքան շատ արդեն սպիտակներ ունեմ, որոնք նոր են դուրս եկել, նոր աճող մազեր են, այդ լավ է, որ մազերն աճում են, բայց դե այդքան էլ լավ չէ, որ շուտ են սպիտակում, բայց դե ինչ արած ոչինչ, բնության դեմ ոչ մի բան չենք կարող անել, ինչ կա, և չոլկա որոշեցի կտրել, այսպես մի փոքր կողքերից երկարոտ, այս մասը կարճ, շատ երկար ժամանակ չոլկա չունեի, հատկապես այսպես կարճ, բայց այս անգամ որոշեցի կտրեմ ու շատ հավանեցի, ինքս եմ կտրել, որովհետև գիտեմ, որ ոչ բոլորը կարող են նմանատիպ չոլկա կտրել, որ ինձ սազի, դրա համար ես եմ կտրում չոլկաներ, իհարկե ոչ անընդհատ, որովհետև ես շատ հազվադեպ եմ փոփոխություն անում մազերիս հետ, մազերս երկար են, ճիշտ է ինքը կտրած է կասկադ, բայց կտրել եմ երևի 1 տարի առաջ, մոտավոր երևի մի փոքր միգուցե ավելի շատ, բայց այդ չեմ կտրում, որովհետև ինձ դուր է գալիս այդ երկար կասկադը, էլ չեմ էլ ուզում կտրեմ, երկարությանը ձեռ չեմ տա, մազերս շատ առողջ են, դրա համար բակա երկարությանը ձեռ չեմ տալիս, ուղղակի մի փոքր փոփոխություն, այսպես չոլկա կտրեցի և կարող ես այսպես ամբողջովին գրել, կարող եմ այսպես հավաքած գրել, խոսքով տարբեր ձևերի կարելի է գրել այս չոլկան,
կտրվածքը շատ հաջող կտրվածք է, սա ֆիլերով կարած չի, այլ ներսից մկրատով հենց այսպես երկարությամբ կտրած է։ Ժամանակին ես էլ եմ Վարշավից սովորել, մի քանի բան գիտեմ դրա համար։ Ես իմ չոլկայի հարցերը լուծել։ Միգուցե մաստերներ կան, որ կարող են նույնպես հիանալի կտրել, բան չունեմ ասելու, բայց ամենայն դեպս ավելի լավ է ես կտրեմ, քան թե կտրելուց հետո սպասեմ, որպեսզի երկարի, որ իմ ուզած ձևը լինի։ Սա այդպես գրեք տեսնեմ սազում է չոլկա, չի սազում։ Կտրում եք դուք ձեր մազերը չեք կտրում, իմ մազերն արդեն ներկելու է, բայց այս մի շաբաթը շատ զբաղված եմ լինելու, դրան հերթ չի հասնելու, ինչ եմ զբաղված լինելու, կտեսնեք հաջորդ վիդեոյում, ամբողջը կնկարեմ ցույց կտամ։ Իսկ հիմա սպասում եմ հաճախորդիս, ոչ մի այդպիսի արտարոց բաներ չեմ անում, դրա համար չեմ նկարում, աշխատանք, տուն, այդպես, հիմա հաճախորդիս կգամ, այսօր ունեմ 2 հատ պիդիկյուր, 3 հատ մանիկյուր։ Համարյա մինչև ժամը 7:30 կաշխատեմ ու վերջ։ Ու տուն կգնամ։ Տեսնենք, եթե հետաքրքիր ինչ-որ, չնայած դժվար այսօր հետաքրքիր այդպես գործ անեմ, որովհետև գիտեմ այսօրվա հաճախորդները այդպես դիզայն չեն ընտրելու, բայց դե մարդ ես, եթե ինչ-որ հետաքրքիր բան ընտրեն, անպայման կնկարեմ։ Տեսնենք էլ ինչ ենք շարունակում։ Եկել եմ էլեկտրոնիկայի խանութ, հիմա ցույց կտամ ինչ եմ գնելու, մի փոքր տեսնենք ինչ կա չկա։ Ու այսպես արդեն տանն ենք, գուշակեք տեսնում ինչ եմ գնել։ Հաջորդ վիդեոյում անպայման կսկսվեմ, երբ որ տեղադրենք, սա դեռ նոր բացում ենք։